Ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում հոկտեմբերի 24-ին տարածքային մի քանի ստորաբաժանումում արձանագրվել է ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Երևանի բնակիչ 60-ամյա մի տղամարդ ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին է բերել ինքնաձիգ։ Նրա հայտնածով հրազենը պատկանել է հանգուցյալ հորը։ Ախուրյանի բաժին եկած 61-ամյա կինն էլ, որը Շիրակի մարզի բնակիչ է, կամավոր հանձնեց գործարանային համարը ջնջված հրացան ու ինքնաձիգի 20-ից ավելի փամփուշտ։ Նրա հայտնածով զենգզինամթերքը գտել տան նկուղը մաքրելիս։ Մարալիկում ապրող 57-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության ԱՆԻ-ի բաժին է բերել երկփողանի հրացան։ Նրա հայտնածով հրազենը գտել է ավտոտնակը մաքրելիս ու անմիջապես բերել ոստիկանություն։ Կոտայքի մարզի Քարաշամ գյուղի բնակիչ 39-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության ՆԱՅՐԻ-ի բաժնում կամավոր հանձնել է որսորդական հրացան ու ինքնաձիգի փամփուշտներ, հայտնելով, որ դրանք պատկանել են հանգուցյալ հորեղբորը։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։